Parilus Sireliner, Miatsel Nahanknero are Mediantemi, Askainarach Nortarani, Yegeretsin Haigagan, Girag Noria Gronagan Haidakira, Kiskasink Derunagan Arotko, Vormeyet Pidila Seng, Hollywoodi, Sukkarabet Mar Yegeretsvo Hokevor Hoviv, Arjanabadiv, Der Viken Avak Kahana Vasiliani, Orvan Hokevor Hoske, Abasur Padaraken, Hadvatsma. Հանուն հոր եւ որդվո եւ հոգվուն սրբո ամեն ես եգի զի ազգյանս ունիցին եւ արավել եւս ունիցին սիրելի հավատագից քույրեր եւ եղբայրներ այսօր հայաստանյայս արաքելական սուրբ եկեղեցվո մեջ հնդասը սուրբ պատարագի գկարտացվի հովհաննու ավետարանեն բաժինն 10-րդ գլխեն Որուն 10-րդ համարով Քրիստոս եւս մեկ անգամ գուկա ասելու մեզի թե ես եկա որ յանք ունենան եւ ավելի առատը ունենան Սակայն այս խոսքերը ասել է առաջ նա ժովրեցին արագ մգաբատմե իր շուրջը խմբված բազմության եւ այդ բազմության մեջ ինչպես միշտ գային նաեւ այնպիսի անձեր որոնք Ամենահետին պատճառը արիթմը կփնտրեին զինք հալածելու կամ նեղդրության մատնելու համար սակայն ամեն անգամ դոգուն նկարակրիմը հանդիպելով ամոթափար գհերանային հովիվի եւ ոչխարներու արակներ որ պատմեց Հիսուս ճշմարիտ ճշմարիտ կսեմ ցեզի թե ան որ թռնեն չի մտնել ոչխարներուն քավիթը այլ ուրիշ դեղ է բադեն մակլսելով գմտնե անկող է ու ավասակ սակայն ան որ մայր թռնեն գմտնե ինքնավստահ քայլերով ան էաբես հովիվն է ոչխարներուն ոչխարները գլսեն անոր ցայնը եւ յետևեն գերթան որովհետեւ գճանշնան իրենց դերը իսկ երբ օդար է այդ ցայնը Չեն հետևիր անոր եւ ոչալ դանսան այդ ցայնին։ Բազմությունը չի հասկանար,
կամ չուժեր հասկնալ այդ խոսքերուն փուն իմաստը։ Ուստի Քրիստոս բացահայտ օրեն գսե. Ես եմ ոչխարներուն թուրը, եթե մեկը իմ միջոցավս մտնե, բիդի փրկվի։ Քո ագուկա միայն կողնալու, ըսպաննելու կամ գործընծնելու համար։ Ես եկա, որ կյանք ունենան և ավելի առատ ունենան։ Երեգնավոր վարդապետը դվավ իր խոստացած առավել կյանքը բոլոր անոնց, որոնք ընդունեցին զինք, լսեցին իրեն, դվավ իր քարոզությամբ, ուսուցումներով, գադարած բազմաթիվ և բազմապնույթ հրաշքներով, իր իսկ կյանքը դալով մեզի համար, մեր մեղքերու քավության համար, իր կյանքը դվավ, որպեսի մեր դիմաց լայնորեն փանա, դեպի հավիտենական կյանք տանող լուսավոր ճամփան։ Քրիստոս իր խաչելությամբ և հետո հրաշափառ հարությամբ մեզի սորվեցուց, որ երկրավոր այս կյանքը ձնիլ մչե սոսկ ապրելու համար, այլ ձնիլ կորձելու համար։ Բոլորս քաչք ենք, թե կյանքը պայքար մնե, պայքար կյանքին հետ ու կյանքին համար։ Մանավանդ 21-րդ դարու մեքենայացած ժամանակի մեջ, ու եթե գուզենք հաղթական դուրս գալ այդ պայքարեն, ապա ուրեմն բարդինք զինվիլ հոգեկան արժեքներով, քրիստոնեական ուսուցումներով և քրիստոսյան պատկաններով, ու միշտ պատրաստ ըլլանք մեզ հարվածող մութ ու խավար ուժերուն դեմ։ Մեր նախնիկները լավ ըմբռնեցին Քրիստոսի այդ խոսքերը, ապրեցան ու կորզեցին այնպես, որ արժանի ըլլան ժառանգելու խոստացված այդ կյանքը։ Հերթը մեռն է հիմա, մենք ալ ապրինք ու կորձենք աստվածահաջող կերպով, որպեսզի մենք ալ արժանի ըլլանք զասված դեսնելու։ Սիրելի հավատացյալներ, այս գիրագին նաև մեզի գպերե մեր առաջին անգախության, Հայաստանի առաջին անգախության 101-րդ դարեթարցը։ Եվ այս գիրագին մեր եկեղեցիներում մեջ կգադարվի հանրապետական մախտանք, վասն անսասանության, մեր հանրապետության և մեր պետականության։ Եկեք միասին աղոթենք և միասնապարտիմենք ամենագալ Աստուծո, որ իր սուրբ աչը հովանի հարցնե մեր հայրենիքին վրա, մեր պետականության վրա, մեր պետական այրերուն վրա, մեր արի փանագին վրա, և մեր ժողովուրդը և մեր հայրենիքը առաջնորդե, հաջողութեն է հաջողություն, նվաճում է նվաճում։ Գշնորհավոր են ձեզ բոլորդ Հայաստանի առաջին հանրապետության 101-րդ դարեթարցին առիթով։ Եվ գմախտեմ, որ բոլորս առավել կամ նվաշ չափով մեր բոլոր կարողությունները ի սպաս դնենք մեր հայրենիքի հարաճուն վերելքին, մեր եկեղեցվով պայծառության, մեր ժողովրդի շնության համար, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։
համբարձի դարձ սուրսերի վեր համբարձին դրունկա վիդերից եւ մրցե տակավոր բարած ով է սակակավոր բարած եւ դեր զորությանց սա ինքն է տակավոր բարած օրդնյալ եկյալ անվան պյարը օրդնյալ որ կալոց է օրդություն ի բարձունս Oh!
Գահաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանեն։ Այսօր Գիրագի 26 մայիս 2019-ին Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրության 101 ամյագին առիթով թեմի սպարեխնամ առաջնորդ բարձրաշնորհ Տեր Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի դնորինումով թեմի բոլոր եկեղեցիներում մեջ հանրապետական մաղթանք և երակույն դրոշի օրհնություն պիտի գադարվի։ Սուրբ պատարագի ավարտին հոգեհանգստյան աղոթք պիտի բարձրացվի Սարդարաբադի, Ղարաքիլիսեի, Պաշտաբարանի և այլ ճակատամարտներու ինգած հերոսներու հոգիներուն համար։ Առաջնորդ սրբազանը պիտի հանդիսաբեդե Ենսինոյի Սուրբ Նահադագաց եկեղեցվոս Սուրբ պատարագին և հանրապետական մաղթանքի արարողության պիտի գադարե երակույն թրոշի օրհնությունը և փոխանցե իր պատգամը։ Իսկ առաջնորդական փոխանորդ Քերաշնոր Դերթորկոմ եպիսկոպոս Տոնոյան պիտի հանդիսաբեդե Նորդ Հոլիվուդի եկեղեցվոս Սուրբ պատարագին և հայրապետական մաղթանքի արարողության։ Նահանգներու արևմտյան թեմի ասկային երեսփոխանական ժողովը իր 47-րդ նստաշրջանը գումարեց ուրբաթ 17-ը և շաբաթ 16 մայիսին ասկային առաջնորդարանի Դիքրան և Զարուհի Դերղազարյան սրահի մեջ նախակահությամբ առաջնորդ սրբազան հոր։ Ժողովականներուն կողքին ներկայեին հոգևորականաց Տասու, ասկային կենտրոնական վարչության, գրոնական ժողովի և ասկային վարչության անդամներ, հոգապարծությանց ադենաբետներ կամ ներգայացուցիչներ, ասկային վարժարաններու խնամակալ մարմինի և ԿԵՍՊՍ-ի ներգայացուցիչներ, ասկային վարժարաններու դնորեններ ու մանկամսուրի վարիչներ։ Ողջունել է յետք ներկաները, առաջնորդ սրբազանը հրավիրեց բոլորը, որ մասնագից ըլլան նիստին բացման աղոթքին։ Առաջնորդ սրբազանը պաշտոնապես բացված հայտարարեց ժողովը և հրավիրեց առաջնորդական փոխանորդ Քերաշնոր Դերթորկոմ եպիսկոպոս Տոնոյանը ընթերցելու Սուրբ Աթորից Կահագան նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին Կաթողիկոսին կողմէ ժողովիս ուղված օրհնության խոսքը։ Քերաշնոր Տեր Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյան, առաջնորդ արևմտյան թեմին Լոս Անջելես, Քերաշնոր Տեր Անուշաբան Արքեպիսկոպոս Թանելյան, առաջնորդ արևելյան թեմին Նյու Յորք, Քերաշնոր Տեր Պապկեն Արքեպիսկոպոս Չարյան, առաջնորդ Կանադայի թեմին Մոնտրեյալ, սիրելի սրբազաններ և ասկային իշխանությանց անդամներ,
Մեծիդան են գիրիկյո կաթողիկոսության մայրավանքեն հայրապետական օրհնությամբ գողջունենք ձեզ։ Մեր հայրական թերածությունն է, որ ասկային երեսփոխանական ժողովներու գումարման առիթով անցնող դարվան ընթացքին ցերկադարած աշխատանքներուն քննարկման և ապահարաճիգա շրջանին ցերկադարելիք աշխատանքներու ծրագրումին առընթեր բարձրակույն աստիճանի կարևորություն ընծայեք թեմի վերագազմակերպման առնչված ծրագիրներում։ Այս առիթով մեր բարձր կնահատանքը կհայտնենք առաջնորդ սրբազաններուն ու ազգային իշխանությանց ձեր գադարած եկեղեցաշեն ծառայություններուն համար։ Ձեզի կմաղթենք ամբողջական աջակցություն ձեր ծրագիրներուն իրագործման մեջ։ Հայրական ճերմ սիրով, աղոթարար Արամ առաջին կաթողիկոս Մեծիդան Անգլիկյո, Անտիլիաս, 18 ապրիլ 2019։ Շնորհակալություն։ Սրդի խոսք արդասանելու հրավիրվեցավ ասկային գետրոնական վարչության անդամ դիար Վահե Յակուբյան։ Ինչպես լսեցիք վեհապար հոր պատկամի մեջ, անցյալ դարի ասկային ընդհանուր ժողովը նախաբադվություն տվավ թե մերու գազմագերման աշխատանքին, թե պովանտագային իմաստով և թե իր բոլոր երեսներով, որ գարենանք այս օրվա հարապոփող մարդահրավերները հաղթահարել։ Զերկուցենք մեր աշխատանքներում մասին և գարենանք վերագենտանացնել և վերագազմագերբել մեր և բոլոր թեմերը։ Ասկային վարչության գազմին անունով խոսք արդասանեց Ադենաբեդը դիար Գարո Էշքիան։ Ասկային վարչության անունով ընկերներուս անունով ցեզի բարիկալուս գմախտեմ ձեր բոլորին, մանավանդ հերու դեղերը եղող շրջաներուն, Լաս Վեգաս, Ֆրեսնո, Սան Ֆրանցիսկո։ Ինչպես որ գիտեք, մենք անցյալ տարի դոնեցինք մեր թեմի 45-ամյակը և ուրախ եմ ասելու, որ իսկապես ես որպես ասկային վարչության մեկ անդամ շատ հպարտ զգացի այդ օրը և հպարտ եմ այսօր նաև, հուսալով, որ այս տեսակ հաջողություններ և շատ մը հաջողություններ, որ արդեն ձեր դեղի արկիրի մեջ պիտի տեսնեք, բայց ինչպես ասի, շատ ավելին կարելի ենել մեր ունեցած մարդուժի բաներով մենք ասկային վարչությունը փորձեցինք մեր լավագույնը տալ։ Հաջողությունը մաղթեմ ձեր բոլորին և փորձենք միասին այս ժողովը իր բարձրագույն բանի հասցնել։ Հյուրընկալ եկեղեցվո հոգապարծության անունով Ադենաբեդը դիար Մանու Դիշոյան բարիկալուստ մաղթեց բոլորին։ Հանուն սրբոց կարասնից մանգած եկեղեցվո հոգապարծության ուրախություն ունենք այս տարի ստանցնելու այս ժողովի հովանավորությունը, որ մեր եկեղեցվո առիթմն է մեր մասնակցությունը բերելու այս շատ կարևոր ժողովին։ Գմախտենք, որ ունենանք արդյունաբեր ժողովը, որ ընթացքին քննարկվին մեր քաղաքներու գործունեություններն ու քալիք ծրագիրները, հաջողություն ու բարի աշխատանք։ Հետևինք առաջնորդ սրբազանին խոսքերեն համարոտ մեջբերումներուն։ Շնորհակալություն կհայտնեմ Սուրբաթորույս քաղաքալ նորին սրբոցուն դերդեր Արամ առաջին վեհապար կաթողիկոսին իր օրհնության ու առաջնորդության համար։ Անցնող 24 տարիներուն այս 25-րդ անգամն է, որ պատկարելի այս ժողովին նախաքայելու պատիվն ու առանձնաշնորհումը կվայելեմ որուն համար երախտապարտ եմ Աստուծո։ Սիրելիներ, վերջին 40 տարու ընթացքին մեր թեմը արձանագրեց նկատարելի նվաճումներ, բայց տագավինգը ավելին, որ պետք է իրագործվի։ Մեզ վստահված է նվիրական առաքելությունը, առաքելություն, որ ձավալը ստացած է տարիներու ընթացքին և տագավին պիտի շարունակվի հավելյալ տափով, սակայն միշտ պետք է նկատի ունենանք, որ ժամանակներն ու պայմանները փոփոխական են, հետևաբար անհրաժեշտ է, որ շարունակ աջինք և զարգանանք, քայլ պահելով ժամանակին հետ, ի խնդիր մեր ժողովրդի գարիքներու բավարարման։ Այս իմաստով 2 տարի առաջ վեհապար հայրապետը վերանորոգության և վերագազմագերպության գոչ ուղեց մեր թեմերուն։ Ինչպես իր պատկանի մեջ լսեցիք, անգամ ևս շեշտը տրավ վերագենսավորման և վերակառուցման վրա, որպեսզի վստահանանք, թե մեր թեմերը առավելագույն ուժագնությամբ և կարողությամբ կծառայեն մեր ժողովրդին բազմակողմանիորեն և լիարժեք կերպով։ Վեհապար հայրապետի գոչին անցալով
մենք օրին քոզնական քայլեր ուտիմեցինք եւ ցարտ կգործենք այդ ուղությամբ։ Այսօր հավաքաբար վերանորոգենք մեր անձնարություն այս կարևոր ծրագրին եւ միասին կգործենք այն տեսլականով, որ մեր եկեղեցիները թարնան մեր վարժարաններուն հետ, մեր համայնքներուն բազմերագը ու մեր ժողովրդին հավատքի փարոսները։ Թող Աստված օրհնե բոլորս եւ մեզի բարգեւ իմաստություն, հրադեսություն եւ քաջություն, որպեսզի բոլորս զարայենք իր բարգին եւ մեր ժողովրդի բարօրության համար եւ միշտ իմդի ունենանք Բոհոս Արաքյալին դերատրությունը, միշտ ապավինելով Տիրոջ պաշտպանության եւ Սուրբ Հոգու շնորհներուն եւ մանավանդ ուշադիր լինենք, որ Սուրբ Հոգին գրագը մեր մեջ չմարենք։ Այս մտածումներով եւ խորհրդածություններով հաջողություն կմաղթեմ մեր բարձրակարելի այս ժողովին։ Դարիներու ավանդություն է ասկայն երեսփոխանական ժողովի գումարման արդիվ քնահադել եւ հադուկ պատիվի արժանացնել թեմիս ու հասարակական ցանկի մեջ անսագարկ ու նվիրյալ ծառայություն մատուցող ասկայիններ։ Այս տարի առաջնորդ սրբազանն ու ասկային վարչությունը քնահադանքի արժանի կդած էին հոգեշնոր դեր բարյուր վարդապետ Շերնեզյանը և Սուրբ Կարասնից մանգած եկեղեցու նվիրյալներեն Դիար Գարբիս Կարամարդյանը, որ գամքի անգախ պատճառով կբացակայեր ժողովեն։ Հայր Սուրբը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու իր հոգևոր հովվության գողքին հետևած էր բարձրագույն ուսման և դիրացած էր մագիստրոսի դիդղոսին աստվածապանության մեջ։ Առաջնորդ սրբազանը շնորհավորեց Հայր Սուրբը, անոր փոխանցելով հուշադախտագմը առաջնորդական փոխանորդ Կերաշնոր Դերթորքոմ եպիսկոպոս Տոնոյանի, գրոնական ժողովի ադենաբեթ Կերաբադիվ դեր Միրոն Զայրակույն Վարդապետ Ազնիգյանի եւ ասկային վարչության ադենաբեթ Դիար Գարո Էշկյանի, ինչպես նաեւ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հոգապարծության դիար ադենաբեդին մասնակցությամբ։ Հադուկ եղով գշնորավորենք Հայր Բարույրը եւ իրեն կհանցնենք այս հուշանվեր հրամի Հայր Սուրբ եւ հուշանվերը Ջանին քնալանկով լիսկացումներով գշնորավորենք Սան Ֆրանցիսկոյի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Հայաստանի ցարակելական եկեղեցու հոգևոր հովիվ Հայր Սուրբը աստվածապանության մեջ մագիստրոս դիդղոսի դիրանան ուրախարիտով իսպաս մեջ եկեղեցու տարավոր սուրբատորուիս եւ թեմիս Սարայության առաջնորդ կրոնական ժողով եւ ասկայն վարչություն Լոս Անջելես 17 մայիս 2019 շնորհավոր լայն Երգորյան նստաշրջանը հանգամանորեն քննարկեց անցյալ դարի շրջանի աշխատանքները եւ մշակեց հարաճիգա դարվան աշխատանքի նախագիծը։ Չորեքշաբթի 22 մայիսին Հովանավորությամբ առաջնորդ սրբազան հոր եւ նախաձեռնությամբ Պասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվին եւ հոգապարծության Պասադինայի հանրային երկրորդական վարժարանների շրջանավարտ հայ աշակերտներու 30-րդ քնահանդանքի հանդիսությունը դեղի ունեցավ հայ գետրոնի սրահին մեջ։ Առաջնորդ սրբազան հոր կողմեն ներկա գտնվեցավ ասկային վարչության անդամ Դիար Ավոքեշիշյան եւ ընթերցեց իր բացկամը։ Dear graduates, first and foremost, I congratulate you on the wonderful achievement and pray for the Lord to bless and guide your steps as you continue your life's journey. Graduation from high school is just the beginning of the bright path that's filled with hopes and dreams. The future is wide open with many opportunities now waiting for you. You will undoubtedly face some challenges as well. Thus, I urge you to keep this verse in mind in the tough times especially. Be strong and of good courage. Do not be afraid, nor be dismayed, for the Lord your God is with you wherever you go.
Առաջնորդ սրբազանը իր պատկամը ուղելով շրջանավարտներուն զանուն կքաչալեր էր, որ իրենց վստահությունը տնեն Աստծո վրա եւ հավատք ունենան իրենց անձերուն նկատմամբ, շարունակ աղոթելով եւ ուսանելով, որպեսզի իրականացնեն իրենց երազները հավատքով, համբերությամբ, աշխատանքով եւ վճռագամությամբ, չմոռանալով իրենց արմատներն ու պատասխանատվությունները մեր եկեղեցվո եւ ասկին հանդեպ։ Իրենց եզրափակիչ խոսքերով ելույթ ունեցան Սուրբ Սարգիս եկեղեցվո հոգապարծության ադենաբեդ Դիար Հակոբ Եդալյան, Սադինայի Սուրբ Սարգիս հայաստանյաց առաքելական եկեղեցվո հովիվ եւ հոգապարծության անունով ձեր բոլորին բալիկարուստ կմաղթեմ։ Այսօր այս սրահեն ներս հավաքված ենք տոնակատարելու զույգ ուրախ առիթներ։ Առաջինը մեր շատ սիրելի շրջանավարտ աշակերտներու, որոնք հաջողությամբ ավարտեցին իրենց երկրորդական ուսումը, ստանալով համապատասխան վկայականը։ Իսկ երկրորդ առիթը ծերնարին 30-րդ տարեթարցը լալով։ Այս արդիվ կքննադենք ծեր դարած աշխատանքը եւ կմաղթենք ցեզի լավակույնը, գհավադանք, որ պիտի շարունակեք ձեր աշխատանքը միշտ ավելի բարձրին հասնելու համար։ Քաղաքապետ Թերի Թորնակ, հայտարարի հանձնախումբի ադենաբեդ Շողիկ Եպրեմյան, On behalf of ANCA Pasadena Chapter Board, I would like to congratulate all the high school graduates this evening. This is an important milestone in your life and you deserve to celebrate it tonight. This is your special moment. Be proud of your achievements and reach out to higher goals. Never settle for anything less. Challenge yourself to do the best and be the best in what you do. My message tonight is, as you continue your education and earn your degrees and establish your career, you should always remember to be involved in your community. Give it back to the community that gave you the opportunity to succeed. My well wishes to you all and good luck. Thank you. Pasadena-ի գրթական համագարքի հոգապարծության նախակա Լորենս Թորես, օրվան գլխավոր բանախոսներ Սան Գաբրիելի քաղաքի փոխտեսուչ Արմինե Չապարյան. I was here 23 years ago. I was sitting here just like all of you, wondering what was next in my life. By the way, that year I was one of 3 Armenian graduates from John Muir High School. I want to give you a list of to-dos for the class of 2019, so take it with a grain of salt. So on the day of your graduation, take the time to thank your families, friends, educators who got you here. Lastly, in the words of Confucius, wherever you go, go with all your heart. Congratulations and good luck to the class of 2019. Thank you. Կրտանաբաստները դրամատրված էին Դերև Դիգին Սարգիս եւ Նունե Սեպեջյաններու, Սիլվա եւ Սինթիա Թոմբուլյաններու եւ Ուրֆայի հայրենակցական միության կողմէ։ Բոլոր շրջանավարտները քննադակիրները ստացան եկեղեցվո եւ քաղաքապետության կողմէ։ Հայդակիրի մեջ ներառված էին հայկական ժողովրդական բարեր, ասմունքներ եւ ճաշնամուրի վրա նվակ։ Երեգոն եզրափակվեցավ արժանապատիվ Դեր Բողոս Բալթայանի Պագման աղոթքով եւ հանդիսավարին Պագման խոսքով։ Ապրել, բարյուր սեվակ։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ Սուրբ Հողդ երբեք չսկա քո ավելոր ծանությունը։ Ապրել, ապրել, որ դու ինքդ էլ երբեք չսկաս քո սեփական մաննությունը, ու թե հանգարծ անպետքություն քեզ համարես, թե ինքդ քեզ արհամարես ու համարես, քեզ հետ վիճի, քեզ չիզի չի, համբերադար քեզ հետ խոսի, հագարագում քեզ համոզի ինքը հզոր հանությունը։ Ապրել, ապրել, ապրել մեկ տեղ, կյանքդ խառնել նրանց կյանքին, տարաբանքդ տարաբանքին, չանքդ չանքին, ցանքդ ցանքին, եւ ենթարկվել նրանց կամքին, նրանց կամն էլ քեզ ենթարկել, թարնալ եւ շանթ, եւ շանթ արկել։ Ապրել,
Շաբաթ 18 մայիսին Սանտա Մոնիկայի Սուրբ Պողոս եւ Սուրբ Պետրոս Ղպտի ուղափարի եկեղեցին հյուրընկալեց ուղափար Փարապանության օրվան 12-րդ տարեգան հավաքը, մասնակցությամբ հայաստանյաց արաքելական, Ղպտի, Ասորի, Սերբիո, Անդիոքի, Հնդիկ Մալապար, Ռուս եւ Եթովիո ուղափար եկեղեցիներու անդամներու։ Առաջնորդ սրբազան հոր դնորենությամբ ասկային առաջնորդ տարանի լուսավորիչ երջախումբը խմբավարությամբ արժանապատիվ դերղևոնդ քահանա Քիրազյանի այս տարի ևս մասնակցեցավ հավաքին, ներգայացնելով «Հայր մեր, բաց մեզ դեր, դեր ողորմյա և Սուրբ Սուրբ» շարականները, իսկ Կարեկին Քիրազյան հանուն սրբազան հոր արդասանեց ողջունի խոսքը։ Yeah.
Շաբաթ 18 մայիսին Լոս Անջելես Քավարի ոստիկանությունը Վիդյերի մեջ հյուրընկալեց Դարեգան միջկրոնական Ռամադանի դոնախմբությունը նախագահությամբ Շերիֆ Ալեքս Վիանուևայի։ Հանուն առաջնորդ սրբազան հոր Աշոտ Կահանա Քամբուրյան ներկա եղավ ծերնարգին։ Ուրբաթ 17 մայիսին Թավթյան եւ Մարիամյան գրտական հաստատության ավարտական հանդեսը դեղի ունեցավ Գլենդելի RD White վարժարանի սրահեն ներս։ Հանուն առաջնորդ սրբազան հոր Արժանապատիվ Դեր Գոմիդաս ավակ Կահանա Թորոսյան ներկա եղավ հանդեսին եւ աշակերտներուն փոխանցեց իր օրհնությունն ու շնորհավորանքը։ 5-7-ի 30 մայիսին մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի համբարձման դոնը պիտի նշվի Սուրբ Պատարագով եւ ճաշկերույթով։ Առավոտյան ժամը 10-ին Սուրբ Պատարագ պիտի մատուցվի Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ հանդիսավետությամբ առաջնորդ սրբազանին եւ մասնակցությամբ հոգեվորականաց 10-ուն։ Պիտի պատարագե եւ քարոզե Արժանապատիվ Դեր Արսեն Կահանա Կասապյան։ Ասկայն առաջնորդարանի դիգնած օժանդակ մարմինին գազմագերված ավանդական ճաշկերույթը դեղի բիդի ունենա Գլենդելի Brandview սրահի մեջ ժամը 11:30-ին սկսյալ։ Այս տարվան հյուրընկալն է դիգին Արսինե Ֆիլիպս, մուտքի նվերն է $65։ Մարամասնությանց և դոմսեր աբահովելու համար հերացայնել ասկայն առաջնորդարանի կրասենյակը։ Ուրբաթ 31 մայիսին երեգոյան ժամը 7:30-ին Պասադենայի Սուրբ Սարգիս եկեղեցվո հարգինդակ տեղի պիտի ունենա հոգևոր համերգը նվիրված Գոմիդաս Վարդապետին ծննդյան 150-ամյակին։ Համերգը տեղի ունենա հովանավորությամբ եւ ներգայությամբ առաջնորդ սրբազանին եւ գազմագերբությամբ եկեղեցվո հոգևոր հովիվին ու հոգապարծության։ Ելույթ պիտի ունենա եկեղեցվո թբրած թասի երգչախումբը, խմբավարությամբ թբրաբետ Փարեշնոր Երվան Սարգավակ Քեշիշյան։ Մեր հայդակիրին հաջորդ բաժինով գահաղորդենք լուրեր Մեծիդան Ընգիլիկյո Գաթողի Գոսութենեն։ 27-ի 20 մայիսին հերացայնային զրույցը տեղի ունեցավ Նորին Սուրբ Օձություն Դերդեր Արամ առաջին վեհապար Հայրապետին եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին միջև։ Անոնք իրենց մտահոգություններն ու տեսակետները փոխանցեցին իրար Հայաստանը հուզող ներքին հարցերուն կծով։ Նորին սրբությունն ու վարչապետը կարևորությամբ շեշտեցին սահմանադրական գարքերը հարկելու եւ Հայաստանը ներքին ցնցումները հերու պահելու հրամայական անհրաժեշտությունը։ Շաբաթ 18 մայիսի երեգոյան վեհապար Հայրապետը ընդունեց այցելությունը Զավարյան ուսանողական միության անդամներուն, որոնք եկած էին Նորին սրբության հայրական խոսքերը ունգընտրելու եւ իր օրհնությունը ստանալու։ Վեհապար Հայրապետի երիտասարդներուն ներգայացուց մեր ժողովուրդը հուզող գլխավոր հարցերը եւ թիմակրավող մարդահրավերները հատկապես շեշտելով երիտասարդության թերագադարությունը։ Անսավ, որ երիտասարդությունը սոսկ քնաթադողի կամ հետևողի թերի մեջ բեջելա, այլ ան իր մասնակցությունը պետք է բերե մեր եկեղեցական թե ասկային ցանկի մեջ առանց սերի կամ դարիքի խտրականության, որովհետև այն մարտիղը կգազմե որևէ ասկի գազմագերբության, համայնքի կամ ընկերության, շեշտեց Հայրապետը։ Վեհապար Հայրապետը նաև հայտնեց, որ նահանջն ու մաշումը սկսած են սպյուրքի մեջ դառնալ սկալի ներգայություն։ Մեր գարուցները գարիք ունին վերանորոգման։ Այս ուղղությամբ երիտասարդության թերը կնկատե գենսական, որովհետև ան է, որ նոր արյուն պիտի ներարգե մեր կյանքին, շեշտեց Նորին սրբությունը։ Հատիպման վերջավորության Նորին սրբությունը պատասխանեց երիտասարդներուն ուղաց հարցումներուն, որոնք առավելապար առնչված էին Սպիրկ Հայաստան Հարաբերության, Սիսի Գաթողի Գոսարանի Թադին, գարուցներեն ներս երիտասարդության, թերագադարության և քաղուտներու վերագազմագերպման։ Աբա Ադենաբեդը միության անունով հուշանվեր մահացնեց վեհապար Հայրապետին։
Ուրբաթ 17 մայիսին Վեհապար Հայրաբեդը ընդունեց Մերցավոր Արևելքի Հայ Ավետարանական Եկեղեցիներու Միության նախակահ Վերաբադվելի Մգրդիչ Կարագյոզյանը եւ Հյուսիսային Ամերիկայի Միացյալ Նահանգներու Հայ Ավետարանական Եկեղեցիեն Վերաբադվելի Բերդ Ճամբազյանը ընկերակցությամբ իրենց գործագիտ Բադվելիներու Հանդիպումը առիթ հանդիսացավ ընդհանուր ակնարկ մնեդելու ընդհանրապես Հայաստանը սպյուրք եւ հատկապես Կալիֆոռնիո առնչված հարցերուն։ Վեհապար Հայրաբեդը կարևորությամբ անդրադարձավ հայ առաքելական, կաթողիկե եւ ավետարանական եկեղեցիներուն միջև ներդաշնակ ու սերդված գործակցությունը ծավալելու կարևորության եւ այս ծիրի մեջ մեր հոգեվոր ու փարոյական արժեքներու կենսակործման։ Սիրելիներ, մեր հայդակիրը գավարդենք Հովաննու Ավետարանի 10-րդ գլուխի 10-րդ համարով։ Ես եկա, որպեսզի գյանք ունենան եւ լեցուն գյանք ունենան։ Բոլորիդ կմաղթենք բարի ու խաղաղ շաբաթը։ Աստված բոլորիս հետ մինչեւ հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։